երկխոսությունների կարևորությանը անդրադարձեք և քանի որ խոսվում է այսօր նաև հայ-ռուսական հարաբերությունների մասին, ինչպիսին են այս պահին հայ-ռուսական հարաբերությունները ձեր գնահատմամբ։ Այս պահին կարծում եմ հայ-ռուսական հարաբերությունները գտնվում են այսպես սպասողական վիճակում, բայց հույս ունեմ, որ քաղաքական կամք կդրսևորվի հարաբերությունները կարգավորելու համար բոլոր մակարդակներում, այդ թվում նաև գիտական։ Իսկ նման միջոցառումների անցկացումը ես շատ այսպես կարևոր եմ համարում, քանզի միմյանց լսելու, միմյանց ճանաչելու խնդիր ունենք, և այն հարցերը, որոնք պիտի բարձրացվեն նաև փորձագիտական դաշտում, շատ այսպես ցանկալի կլինի, որ հետագայում այդ հարցերը դրվեն որպես զեկուցումներ պաշտոնատար անձանց սեղաններին և որպես ուղեցույց և որպես այսպես խորհուրդ, որպեսզի նրանք էլ հասկանան, թե որ ուղղությամբ է պետք շարժվել և ինչ է պետք անել, բայց այսպես կտրել բոլոր ուղղություններով թելերը և դա մատուցել սուվերենության դեմ, սուվերենության համար պայքարի այսպես սոուսով, դա անթույլատրելի է։ Այստեղ սուվերենության պահպանման խնդիր չկա, Հայաստանը 30 տարի սուվերեն պետություն է, և այդ կեղծ արհեստական դիսկուրսը, որ մտցվել է մեր հասարակության մեջ, դա ուղղակի արվում է իրենց արածը քողարկելու համար։ Երկկողմ հարաբերությունների պահպանումը կարևոր է, զարգացումը կարևոր է, և ես մեծ կարևորություն եմ տալիս նման միջոցառումների անցկացմանը։